Էկոնոմիկային հարայության մոտ Կոտայքի, Արարատի, Շիրակի մարզերի տնտեսվարողների միավորել է Զայրույթը ու իրենց խոսքով պետության անտարբերությունը։ Խոզաբուտությամբ զբաղվողները դժգոհում են, արդեն տևական ժամանակ է տեղական խոզի մսի գինը իջեցվել է, ինչի պատճառը կապում են արտերկրից կենթանի խոզերի ներմուծման հետ։ Ֆերմերները մտահոգված են նաև դերևս շահստատված, բայց արագ տարածվող համաճարակի վերաբերյալ, որի պատճառով վերջին շրջանում խոզերի անկում է նկատվում ձզ բաղվում է որ 1-ը խոզաբուծությամբ ներքին արտադրանք չունենanak բոլորը հույսներս դնենք դրսից ներկրվող խոզերի վրա վաղը միշտ որ ինչ մոնոպոլիա է ստեղծվի հա այն ցովրական մարտը չկարողանա զբաղվել խոզաբուծությա այստեղ ներկա գտնվողները բոլորն էլ առնվազն օրը 4 ժամ կեղտերի մեջ են մեխանիկազմակերպություններ կամ անհատներ որոնք խոզիմիս են ներմուծուն ու ուժ է ստանում են ղերշահույթ բայց դրանով ներքին շուկայի խոզաբուծությամբ զբաղվողների աշխատանքին խոչընդոտում են շահույթի փոխարեն մի բան էլ ինչ is իրենք են ասում մինուսով են աշխատում։ Ինքնաժեքը կազմում է 1800 դրամ, իսկ եթե խոզը սպանդանոցում մորթեն կկազմի 2000 դրամ։ Սուպերմարկետներում է սպառողին հասնում է արդեն մոտ 4000 դրամով։ Ոչ մի օկոք չկա։ Միայն օկոտնա է, որ խապում է սպառողը։ Տեղական մսիտակ ներամուծում Ռուսաստանի դաշնությունից միս կատարում է սպանդանոցներում սպանդ, արագ վիճակում ծախսվում է ընդամենը 8 օր ժամանակ։ Ուothorum Իրան կարողանում են Ռուսաստանից դաստնությունից մցնեն հանրապետություն, սպանդը իրականացնեն եւambոխությամ ներքին շուկան գravelեն։ Դա ես ես աֆիցիալ չեմ կարող հայտարարեմ, բայց ես ունեմ փաստացի վիդեոներ, որոնք որ ինձ նկարել են մեքենաներից, ներմուծող մեքենաներից շատկաթ խոզերը մեջը։ Էկոնոմիկային հար առ ու ցումը ферմերների հետ հանդիպմանը ներկայի նաև սննդի անվտանգության տեսչական մարմնի ներկայացուցիչներ։ Նրանք ферմերներին հավաստիացրին, որ արտերկրից ներմուծվող խոզի միսը՝ پولար-փուլ կկասեցվի։ Հասկանալու արթյոք տեղական արտադրողը կարողանում է ներքին պահանջարկն ապահովել, թե այնուամենայնիվ դեֆիցիտ կառաջանա։ Քնարիկ Պետրոսյան, Զորապ คารամյան, Ժամլարատվական։